տեսան մի գրուզովոյ մաշին, լցած թուրքերը։ Խցին մեջքից բանով, ավտոմատով։ Մտիր մաշինը։ Ասեց, էս հում հողն է։ Եթե ուրս լեզվով չխոսեի, ինձ սրազու կրակեի։ Սա այրուն, բայց այրունը հենց սառացել է։ Թուրքեր չեք կարող ապրել։ Ես Աղաջանյան Էդիկն եմ, ծնվել եմ Կարմիր գյուղում, ապրել եմ Ստեփանակերտ քաղաքում։ Սեպտեմբեր ամսում ասեցի գնամ մեր գյուղում։ Այնտեղ տոնում սարքալ, պամիդորա, խիարա, լոբիա, ասեցի ձմեռը կյամալի, գնամ այնտեղ, հինչ կա հավաքի բերեմ, ուժել ես գնալու չեմ։ Կռվի ժամանակ ա, գնաց այնտեղ մի օր կացրե, էմի օրը տեսա գրադը թխում է, բան չէր է, որպե ուժը սովորել ենք, լի, որ ինչքան թխել է բան, մոք սովորել է, բան ինչ արեց, էլի ես դրան։ Առավոտ ես վեր կացեք, ասեմ դե քինիմ, բան, խիար բանը վեր քաղել է, մի քիչ մնացալ է փայտերից, քինամ նայել հավաք եմ, բոստանը սարքեմ, կապեմ, բան անեմ, տեսնեմ որտեղից է մի մաշին ճարում, գնամ քաղաքը։ Ասեմ գնամ այն ներքը հարևան են տոռու, տեսնեմ այն հարևանը ձուն է, իրենց հավեր են պահում։ Գնաց տեսա տղաս տուռը փակած։ Գյուղում մածուն չկա, բան չկա։ Նայեց վերջ չկա։ Ասեցի, հա, գնացել է մեր բաղի բանը, տակը, որ գրադը դի շատ թխում է, գնում եք մեր բաղջի տակի ձերով։ Գնաց այնտեղ էլ չկար։ Կասեմ նստի մի քիչ հանգստանամ։ Նստեցի մի 15-20 րոպե, իմ տելեֆոնս էլ չի աշխատում, զարյադկա չկա մեջին։ Հա, մտածեց, հա, որտեղ կնեմ, որտեղ չլինի, հա, ասեցի, երևի գնացել է կանցելարի տակ, այնտեղ բետոնի բան կա։ Հետո կանցելարի մոտը, տեսեմ, այնտեղ էլ կապած դռները բանը։ Կանցելարից հետ դառա մի 10 մետր եկա, տեսնամ աղբյուրից մի հատ գազել է բարձրանում։ Գազել բարձրանում է մի 15-20 մետրի վրա, նայեցի, տեսա, մեջան սալդատներ են գալիս ավտոմատով։ Կասեմ, բա, մեր երեխեքն է, մատա, մեր երեխեք եկեն։ Տեսնեմ մոտիկացեն, ձեռերդ բարձրացրու, ձեռքերդ բարձրացրու։ Ա, տեսնեմ, վայ Աստուծո, ասաց, ես որտեղ եմ ես ընկել, բա ես թուրքի ձեռով գնամ, ասում եմ։ Վերջը ինձ բռնեցին, խցին մեջքից բանով, ավտոմատով, մտին մաշինը։ Վերջը մտցին այն մեկը ասեց, արա, խփում եք։ Յուղից հանեցին մի կիլոմետր հեռու։ Գնաց այնտեղ մաշինը կանգնեց, հա, թա դուրս եկ, դուրս եկա, տեսնամ մի 15-20 հոգի են այնտեղ, եկեն ինձ շրջապատեցին բոլոր, ավտոմատով։ Այն կողքից տղան ասում է, հա, հեռու կանգնեցեք, հեռու կանգնեցեք, հա, ինձ կանգնեցրին այնտեղ, հարցեր են տան։ Ինչ ունես։ Խելքս կտրել է, յաման, ասեցի, ինձ բան չունեմ, երկու աղջիկ ունեմ, մինը Երևանը, մինը Մոսկվա, բան չունեմ, ես մենակ մարդ եմ, հա, կրիկս մահացած, մարիոս, հարիոս բանացած, բանակում մնացած, հա, ոչ մի բան չունեմ, բան։ Ասեց, էս հում հողն է։ Ասեց, դե Ստեփանակերտն է, էլի Ղարաբաղ։ Է մեկը մեջքս եկո, Ղարաբաղ չի։ Ասեց, Ստեփանակերտը մոռաց, Խանքենդի է, մոռաց տա Խանքենդի ասե։ Ասում Խանքենդի, մեջքս բալավ տա Խանքենդի ասե, ասում Խանքենդի։ Ուժե ժամի 1-ին, 2-ից մինչև 3 ու մտնում է։ Ուժե ինձ բան արեցել է, խցրել են։ Ինչ ունես, որտեղ ունես, Բաքու ինչ մարդ ունես, էս մեկ է, մեկ, հողը ումն է։ Ես լեզվով եմ խոսում։ Եթե ուրս լեզվով չխոսեի, ինձ սրազու կրակեի, սրազու։ Իրաց լեզվով եմ խոսում, մի քիչ պատար բան արել իրենք, հա։ Էնա վեր մտնից, ասեց, որտեղ ես գնալու, ասեցի, դե գնալու եմ տունը, լի։ Այնտեղից ես ոտով եկա, եկա, որ մտնեմ գյուղում, աղբյուրի մոտ մի հատ տուն կա։ Նայեցի, տեսա մի հատ կով, գլուխը կոխած բանի մաջ է, բոժկի մաջ։ Խե մեղքս եկա, կասեմ, այդ գլուխը հանեմ, այդ մարդ, այդ կովի գլուխը բոժկից հանեմ։ Գնացի շատ չաչարացի, 15-20 րոպե զորով հանեցի գլուխը նրան, թա գնամ, իրենք եկել։ Այն մանե, այն գազելով, կարմիր գազելը։ Գազելով եկեն, այդտեղ ինչ ես անում, շորես, բանս, ձեռքս էսպես ար, քաշեցին ձեռքը, թազա ինձ պրավերկ արեցի, բարով, ասում, ոչ մի բան չունեմ, բան, թա դե գնա։ Եկա, ուժե մթինը, եկա մեր տունը, դրբզայի մոտը, բացեցի, ինչ անեմ, ինչ չանեմ, մտնեմ, վախում եմ, չմտնեմ, վախում եմ, ինչ անեմ։ Ոչ, բացեցի դուռը, մեջը կապեցի, Գնացի մտա տուն, շպկայ չեմ վառում, վախենում եմ։ Մի պատր ֆերդը կար, էստի բանարը, այնտեղ գլուխս դրի, նայում եմ։ Իրենց մաշինն են, Красная, մեր գյուղը Խաշմաչ, Սարուշեն։ Այդ իրեք գյուղի լինիան, իրեք են գնում գալիս մաշինով, գնում գալիս են, դել լուսեցրել, մինչև առավոտվա ժամի 5-ը։ Վեր կացեք, ասեմ, տանը մեջի կանգնեցի, ասեմ, ինչ անեմ ես, որտեղ գնամ, ոնց գնամ, ինչ անեմ, եկե դրբզի մոտ կանգնեցի, մեր դուրս գամ, ճանապարհը չի դուրս գամ, դուրս գամ, ասեցի, դե մեկը, ստեղ ինձ սպանելու են, դուրս գամ, սպանելու են, ինչ անեմ, Աստված, ես գնամ էլի։ Բաց, դուռը բացեցի, բրցե, մեկ էլ դուռը կապեցի, կլուչը թողրա գցեցի այն բանը, հա, ես էլ բանը մի փայտ կա ձեռքից, երկացի եկի։ Եկա, կամաց, կամաց եկա, սաս չկա, մարդ չկա, էլ մարդ չեմ տեսնում, ոչ թուրք, ոչ հայ։ Գյուղու բան չկա, սաս զեմուր չկա։ Դպրոցի կողքով գնալ, ես տեսամ իրենց փլակն են դպրոցի բաներով տված, շափարովներով։ Եկա աղբյուրի մոտ տեսնամ մի գուրզավոյ մաշին վցած թորքերը, ավտոմատով։ Մեկ էլ այն գազ էլ է վերից տարել է, կարմիր գազ էլ է, այն աղբյուրի մոտ նկացած։ Եկա մոտիկացա իրենց անա, իրենց լուզվալը բարլուս տվեցի ես։ Բարլուս տվեցի, մի քանեսի բարլուս տվեցի, մի քանեսի չի խոսում։ Դրա մեկը լոք տվավ, առաջ կանգնեց։ Էդ ուր ես գնում, էս ինչ ես անում, ու էլի ես սկսալ այդ հավի բաները ասել մի կես ժամ։ Ասեցին, ընդդղից մի մարդ ասում, արա թող գնա, թուրքեր են իրեք ասում, ինձ թող բաց թող գնա։ Կասեմ, հա, իրենք գիտես ինչ է, իրենք ասում են գնա, քամակիցդ թխում երանում։ Դեր ինձ սկսուպյան են երել, վխեցել եմ, ասում եմ, էսա կկրակեն, կկրակեն, բայց անցել եմ բեպի կողմը, ուժե ուրախացել, ես կրակ էլ չի։ Եկա, ասամ, 15 հոգի են ընդեղ, շրջապատեցին, հարց են տալիս, բան, ինձ նկարում են, հինգեդամ ինչ են անում, այնտեղ ինձ ցցնում են, մի երեք հոգի այն կողմ են, այնա անջուկս երես վրա են, կրակել էին խոսում, ասեցի, ես ինձ են կրակելու, մեկը թազմադե գնա, վերացից գնա, վախեց, ասացի, ուժե վсё, այստեղ ինձ կրակելու են։ Այնա, բայց կրակեցի, որ ես գնացի, ոտերս տղելավ գնացի, որ ընցա դալդան քամակը, ուրախացա։ Թաքսի գնա, տեսնեմ մի 6-7 հոգի էլ քմակ են կանգնած։ Այդ թում բասի, թում են քմակ են կրակրած, կրակրած այնտեղ վենդանում։ Մեկը ողջ տուավ առաջից կանգնեց ավտոմատով։ Ձեռս բացացու, ձեռս բաց, ձեռս բացացու, ասում, ձեռս բան չկա։ Որտեղ ես գնում, կասեմ, գնում Խանքենդի, թահա դյուզ ասում, ասում, գնա, գնա Խանքենդի, էլի չկրակեցին, եկա։ Եկա մեր գյոլը, ասում է, Կուճուր ծովա, այն դրա կողա ուղիղ ճանապարհը, թա գնամ, ես շատ ճանապարհի մեջ 5-10 մետրա մի փոս կտրած, գրադա ինչ է թխած, սևացած ճանապարհը։ Մտա ծմակը, կասեմ, բա, էս հաց գալվենից, սրեշնից պտահին է թորքերը, մեկ ալի ասում, պենից մաշինից ինձ կրակելու են, իրենք գնան, իրաց հետ է, յա մի հավ սպանած, յա մարդ սպանած, իրաց հետ է, ինչ կա որ, ով գաց Աստուած տուավ, որ ոչ մի պեն չպտահած։ Ինչ անեմ, այս ձախի վրա կասեմ, ստի մտնեմ այս ծովը, ծորը վեր գնամ, ես այ բանավ, այս ծմակով բանով գնամ հորունտակ միջև, հորունտակը կարեմ գնամ հասնեմ։ Լա մին 50 մետր գնացի, տեսամ աչի վրան, տեսամ, ավտոմատ է, սեսեր մի դին գալիս է, վուզ, վուզ, մեկը ստի, մեկը ստի, այնքան վախացել, պարկեցի տափավը։ Տափավը չէի իմանում, ինչքան պարկեցի, սես բանը կտրվեց։ Վախենում եմ, վեր կենամ, ոնը կենամ, էլի, ասում, վեր ոնը կենամ, մնել են իրանա վեր կցին ուժը։ Փրցող տալավ մի 5-10 մետր գնացի, ասում, վեր տեսնան, ասին, որ վիրավոր է, որ յա վերջ պենչ անեն, էլի։ Դի գնացի, տեսամ, էլի սես տես չկա։ Վեր կացի, կանգնեցի, կանգնեցի, ստի նայեցի, տեսնամ, բաղա, ճուղպուրի բաղա։ Ընդեղից են կրակելիս, նայել են, կրակել։ Մին 100 մետր եկա, տեսա մի ջիպ, սև ջիպ։ Եկա, տեսա շոֆերին, գնավը դուռը բաց, բայց դռան մեջ հիլի ծակ կա։ Իրենք շոֆերը քամակը հիլին էլ ծակած, դե ավտոմատի ծակա։ Ես տեսա պատպրեզն էլ ծակած, հա։ Նայեցի, տեսա մաշինը քմակ է, մի մարդ քաշված վեր գցած, ձեռը տերած, բաներ, սաղ այրուն, այրուն, բայց այրունը հանցա սառածել է։ Կանգնում է, կանգնում է, գնում եմ։ Հստրի թա մաշինի նոմերը, վերցնեմ մաշինի նոմերը, 360 է, է մեկը չհասցրել տեսնեմ ինչ, միջև մեկ մտից չեմ գնում։ Եկա, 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 Մարիբալու հասնած մի 15-20 մետրի տեսամ 2-3 հոգի ավտոմատով կանգնած։ Կասեմ ուզում եմ վերջ սա, всё, այստեղից ուզում տանելու են ինձ։ Վերջը եկա այնտեղ, տեսնամ, ես էլ օրխին կամ, պիտի իրանց եմ գնում։ Մոտիկացի, տեսնեմ ինչ են խոսում, որ ասես ոչ թա, ա ինչ կա, ինչ չկա տեղ։ Այնքան ուրախացա, կասեմ, ծմատաղ եմ, մեր երեխեքն, հա։ Զենքերը երկալին, բանակը երկալավ, ոխ մաքից։ Հետո թուրքերը եկան մտան, թուրքերը ավտոմատով, գրադով, գիտեմ ինչով եկան, մուգ ձեռները դարտակ ինչ պիտի անեն։ Կյանքը քաղցր է, չէ՞, թուրքեր չեք կարող ապրել։ Թուրքով միշտ սուտ է խոսում։ Ա, երրորդ դարից, ամանասը երրորդ դարից, ա, ոնց է այդ մեր հողն է։ Դու ամանաս վերսարքում է, մի քանի տարի, եւ մեծ չենք ա։ Այդ ոնց տռավ էր, թուրքի տռավ այդ բանը։ Բա թուրքը, թուրքի հող ա, մի թուրք չի լալ Ղարաբաղ։ Մինակ թուրքը վերջում եկալ է, չոբան մոբան գյուղերանքներումը մտալ է, չոբան հեյվան պեն պահալ։ Իսկ թուրք հայլալ այդտեղ, հայ բանա, տես քանը եկեղեցի կայինք հայկական, քանը բանա, խե իրենց մի հատ եկեղեցի բան չունեն, մեջի դնացուն, ինչ են ասում, խե չունեն իրենց։ Լող հայկական է եղել, բա հայկական հող է, թուրքից դրոշի տակ չենք ուզում մնալ, всё։ 70 տարեկացել ենք, 70 քանի տարի մնացել ենք, ինչ եք տեսել վերջումը, ասել այսպես եք տեսել, ոչ, վերջասը մեր այսպես է եղել, դուրս են արել մեզ տեղից։ Վեր մտնում եմ տեղս, էն եմ գյուղումը, մտածում եմ գյուղումը ստիր է, բաղ ունեմ, բան ունեմ, բոստան ունեմ, էսպես վարում եմ, ծնգում եմ, վարում եմ, քաղում եմ, հատ էդ բաները մտածում, գալիս եմ, գնում եմ։ Դե էս էլ է հայկական հող, դե էն ինչ էր մեր Ղարաբաղը, էլի, որտեղ մուք է տեղի ծնվել, մեծացալ, քաղցրությունը տեսալ, իմ հողս է կարոտում եմ։